Хапатует мрцанак теж аджарабету. Хагас лотеш. Баттир хаджоуцананивну стацир шаумат кркнапаткелу гнаравуруцун. Аджарабет кетеем. Мишт стацир авелин. Ընդհանուր ասեմ, հա, բոլորը միանան, որ մի անգամ ասեմ, մի քիչ հետ, բացի շտոքը, բացի երկու, հելո մի, հովա, սիրանը սիրանը, մի բարկան, լայվերը մերտ կպտան, մի բարկան, էլ ժամը կճայտան, Հա, սկսում ենք, հա, Ժորջան, ես ուզում եմ ուղակի շնորհակալություն հայտնել և լրագրողներին, և ժողովրդին, ովքեր այսքան սպասել են, շատ զգացված եմ, անչափ զգացված եմ, լրագրողներին էլ հատուկ շնորհակալություն և գործի համար և տենց վերաբերմունք ցուցաբերում, իսկ գործի վերաբերյալ կխնդրեի հաստաբանը ավելի գրագետ ու մոտ գործին պարզապան։ Հակիրջ ասեմ, քիչ առաջ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը որոշեց Արմեն Թավադյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանմամիջոց կիրառելու մասին քննիչի միջնորդությունը մերժել, այսինքն Արմեն Թավադյանը կմնա ազատության մեջ։ Միջնորդությունը անհիմն է, կալանավորման վերաբերյալ միջնորդությունը անհիմն է, Արմեն Թավադյանը կմնա ազատության մեջ։ Շնորհակալություն։ Բանալու եմ, որ դուք շարունակում եք քննել, որ սա ի վերջո քաղաքական հետապնդում է։ Արդեն հետագայում գործի քննության ընթացքում բոլոր դիրքորոշումները կհայտնենք։